Հարգելի գործընկերներ, փաստորեն, որքանով ես ենթադրամ ճիշտ հասկացա, որ այնուամենայնիվ դեկտեմբերի 28-ը կրում է ավանդույթային օր և որևիցե կերպով ես չգիտեմ, ես կինոյի հետ այնուամենայնիվ կապ եմ ունեցել, չեմ հիշում, որ մենք նշենք կամ որևիցե ձևով հիշվի այդ օրը։ Չգիտեմ ինչ ենք արել, մենք մեր երկիր ինչ է արել ֆիլմերի և կինո ինդուստրիայի համար այս ընթացքում, ես պնդում եմ, որ որևիցե բան չի արել Հայաստանի Հանրապետությունը կինոյի կայացման համար, այն գումարները, որոնք որ հատկացվել են չնչին, յուրայիններին տրամադրվելով և մսխվելով, ես չեմ համարում, որ կինոյի համար որևիցե բան է արվել։ Օրվա հետ կապված, ոստիկանության օրվա հետ կապված, դիկի զրաբյան, կարելի է այդ օրը տեղափոխել ամսի 17-ին, որտև մեկ տարի առաջ, ապրիլի 17-ին, նույնիսկ այս դահլիճում մի հատ մեծ կինո էր, երբ որ Սերժ Սարգսյանը ստեղ դառնում էր վարչապետ, նման կինո կարծում Հայաստանի Հանրապետությունում եզակի դեպքերից է, որ եղել է։ Իմ իջալոց, առաջի ֆիլմը, ես չգիտեմ, բանվորները գալիս են, այդ որտեղից էին գալիս, իմ իմանալով դա շոգեքարշի մուտքն էր, կայարան, ներողություն եմ խնդրում, մի գուցե սխալվում եմ, չէ, հենց Լյումիեր եղբայրների մասին է խոսքը, ինչև է, փորձենք ճշտել, հարգելի գործընկերներ, կա մի իրավիճակ, որ համայնքը, կինո համայնքը դիմել է ազգային ժողովի պատգամավորներին նման խնդրանքով, կա մի համայնք, որը ինքը իրենով կազմակերպվում է և նշում է Ոսկե Ծիրան, կա մի համայնք, որը ինքնիանով կազմակերպվում է և փորձում է այս իրավիճակում ֆիլմ նկարել։ Եվ ես ներողություն եմ խնդրում, ես չեմ կարծում, որ մենք այս նենց պրոբլեմ ենք սարքել այս հարցը։ Ես համարում եմ, որ ճիշտը նման հնարավորություն տրամադրելն է և այս փոքր ձևով խթանել, այդ մարդկանց օգնել, քանի որ իրենք դիմել են, ես չեմ կարող մերժել և դեմ քվեարկել, ես կողմ եմ քվեարկելու այս օրվա հետ կապված նախագծին։ Շնորհակալություն։